Սև ծխի մեջ կորած, ավերակի վերացված, շենքի ֆոնին Չեչնիայի նախագահ Կադիրովի զինվորները հպարտությամբ հայտարարում են, որ գրավված է ուկրաինական Մարիուպոլի վերջին բաստիոնը, Ազովստալ գործարանը. Դոնեցկի ինքնարարչակ ժողովրդական հանրապետության զինծառայողները մտնում են Ազովստալ գործարանի տարածք։ Նրանց ուղեկցում են Ռափլի մեր գործընկերները։ Չնայած ռուսական բանակի վստահեցումներին, որ գործարանն ամբողջությամբ իրենց վերահսկողության տակ է, կադրերում լսում ենք կրակոցներ։ Հավանաբար հակառակորդի վերջին զինվորներն են, որ փորձում են դիմադրություն ցույց տալ։ Այս պահին ընթանում է զորախմբերի առաջխաղացում, պաշտպանության եզրերի ընդլայնում։ Մեր խնդիրը թիկունքից պաշտպանել այն զորախմբերին, որոնք մաքրում են գործարանի այս հատվածը։ Զինվորները տարածքում շարժվում են շատ զգույշ, մի սենյակից մյուսն անցնելիս, մի քանի անգամ ստուգում, հավաստիանում են, որ ներսում ոչ ոք չկա։ Լայնամասշտաբ ռազմական գործողություններն ավարտել է ռուսական զինուժը Մարիուպոլում, Ուկրաինայի մնացած տարածքում ոչ։ Սմերջ համազարգային կրակի ռեակտիվ համակարգի հրթիռները թռչում են ուկրաինական զինվորական օդակայաններից մեկի ուղղությամբ։ Կադրերը հրապարակել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը և հայտնել, որ Սմերջից արձակված հրթիռների թիրախում քողարկված օդակայան է, որտեղ հետախույզները հայտնաբերել էին պահեստավորված ռազմամթերք, տեխնիկա և զենք։ Նոր զենքեր կստանա Ուկրաինան Միացյալ Նահանգներից, նախագահ Բայդենը հայտարարել է, որ Սպիտակ տունը 800 միլիոն դոլարանոց ռազմական օգնության փաթեթ է կազմում Ուկրաինայի համար։ Երկրի արևելքում պաշտպանունակությունը բարձրացնելու նպատակով Միացյալ Նահանգները պատրաստվում է ծանր հրետանի, տասնյակ հաուբիցներ և 114,000 արկ ուղարկել Ուկրաինան։ Զելենսկու բանակը նաև ամերիկյան հարվածային նոր անօթաչուներ կունենա, որոնք հատկապես օգտակար կլինեն Ուկրաինայի արևելքում մարդ վարելիս, շեշտել է Պենտագոնի մամուլի խոսնակ Ջոն Կիրբին։ Պատերազմ սկսելու համար Ռուսաստանին ավելի խիստ է պետք պատժել, ասել է Զելենսկին և առաջարկել աշխարհում դեռ չլսված հարկատեսակ սահմանել Մոսկվայի դեմ։ Առաջարկում եմ սահմանել հատուկ հարկ պատերազմի համար։ Ռուսաստանը պետք է վճարի համաշխարհային կայունությունը խախտելու համար։ Զելենսկու կարծիքով Ռուսաստանի կառավարությունը, նաև ռուսական ընկերությունները նոր հարկը պետք է վճարեն արտասահմանում առևտրային գործարքներ կատարելիս։ Համաշխարհային բանկի գնահատմամբ պատերազմի 57 օրերի ընթացքում Ուկրաինայում շենքերին ու ենթակառուցվածքներին հասցված վնասի չափը կազմում է 60 միլիարդ դոլար։ Զելենսկին հայտարարել է, որ չավարտվող պատերազմի ընթացքում Ուկրաինայի ֆինանսական կորուստները արդեն կազմում են 550 միլիարդ դոլար։ Տարոն Կոխլիկյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։